Ողջույն, սիրելի հայ քրիստոնյա։ Աստծո խոսքն ասում է, որ մեր կյանքը եւ մեր մահը մեր լեզվի ծայրին է, մեր շուրթերի վրա։ Սիրելիս, մինչ այսօր մենք որպես հայ ազգ, որպես հայ քրիստոնյա, շատ անգամ ենք սխալ խոսքեր ասել մեր կյանքերի, մեր հարազատների կյանքերի վրա։ Եվ փոխանակ կառուցենք մեր կյանքը ճշմարիտ խոսքերով, մենք ինքներս մեզ համար անեծք ենք դարձել։ Սիրելիս, խնդրում եմ, այս օրվանից որոշում կայացրու մաքրել քո շուրթերը, ճիշտ խոսքեր ասել քո կյանքի վրա։ Ամեն առավոտ, որ արթնանում ես, փառք տուր Աստծուն այս օրվա համար, այսօրվա հնարավորության համար, քո կյանքի համար, քո առողջության համար, քո գեղեցկության համար եւ քո ընտանիքի համար։ Ամեն բան, ինչ որ ունենք, Աստծուց է եւ թանկ նվեր է։ Հենց այսօրը թանկ նվեր է Աստծուց։ Խնդրում եմ, եկեք գնահատենք այն, ինչ ունենք։ Եկեք ճիշտ խոսքերով կյանք խոսենք մարդկանց կյանքի վրա։ Եկեք չքանդենք մարդկանց կյանքերը մեր սխալ խոսքերով։ Եկեք մեր վախերը մեր խոսքերով կենդանություն չտանք դրանց, այլ փոխարենը հավատքի խոսքեր հռչակենք մեր կյանքում։ Ասենք, որ մենք առողջ ենք, ասենք, որ մենք հաջողված ենք, ասենք, որ մեր կյանքում ամեն բան լավ է լինելու, եւ հավատանք այն խոսքին, որը ասում ենք հավատքով, քանի որ Աստծո խոսքն ասում է. «Ինչ որ հավատքով ասեք, ձեզ կտրվի»։ Խնդրում եմ, եկեք ուղղենք մեր շուրթերը եւ այսուհետեւ կյանք խոսենք, որպեսզի մեր ապագայում ունենանք ավելի լավը, քան ունենք այսօր։ Թող Աստված օրհնի քեզ, սիրելի Աստծո մարդ։